Հայոց աշխարհազոր ռազմական քաղաքական միավորումը վերլուծելով Արցախի եւ Հայաստանի Հանրապետության շուրջ Ադրբեջանի կողմից ռազմական էսկալացիայի ստրացումը եւ Թուրքիայի կողմից մեր ժողովրդի հասցեին անթակույց հնչեցվող սպառնալիքները համոզված է, որ մեր հայրենիքի վրա ամեն պահի կախված է նոր ագրեսիայի վտանգը։ Հաշվի առնելով ներկա գերլարված ռազմաքաղաքական վիճակը, պահանջում ենք Հայաստանի Հանրապետության կառավարությունից հայտարարել արտակարգ իրավիճակ եւ որոշակի ժամանակով հետաձգել Երևանի ավագանու ընտրությունները։ Հնարավորինս շուտ համարժեք արձագանք չստանալու դեպքում հորդորում ենք ընտրություններին մասնակցող բոլոր քաղաքական ուժերին համաձայնեցված կարգով դադարեցնել ընտրարշավը եւ բոլոր ռեսուրսներն ուղղել մեր հայրենիքի պաշտպանությանն ու մեր պետության եւ Արցախի անվտանգության խնդիրների լուծմանը։ Շնամ կողմից մեր սահմանների եւ Արցախի բնակավայրերի վրա ոտնձգություն կատարելու դեպքում միավորման անդամները պատրաստ են կազմավորելու վաշտեր եւ գումարտակներ եւ հայոց բանակի զինվորների հետ կողքի պաշտպանել մեր հայրենիքը։ Դե ունենք հայտարարությունը տեղին այսօր ներկայանում ես երեք պատերազմի հրամանատար եմ Գնդապետ Սարգսյան, ուրեմն 2022 թվականի սեպտեմբերյան դեպքերից հետո միջորդս իմ մարտիկները մարտական հերթապահություն են իրականացնում համապատասխան վայրերում։ Միջև օրս պահպանում ենք սահման եւ մեր հայրենիքը թանկ է մեր համար։ Ասեմ մի լոկ տեղին է, որովհետեւ այսօր միշտ գայլը ամպորը ման գալիս։ Այսօր բոլորս տեսնում ենք, ամբողջ միջազգային հանրությունը տեսնում է, որ Հայաստանի սահմանամերձ գոտիներում, որտեղ որ իրանք ամբրափշիրական աշխատանքներ են կատարում, նաեւ Արցախի շուրջ ուրեմն հարյուրավոր տեխնիկաներ են գտակված եւ ազդակազմի քանակ են գտակված եւ հրոպե-հրոպե սպասում են արճակատման Հայաստանի հետ։ Նույնիսկ կա վարկած, որը որ այսօր ամենաուժեղ ստորաբաժանումները յաճմա եւ իրենց կոմանդոր ստորաբաժանումները բերել են Արցախի շուրջ, որպեսզի միանգամից կարողանան գրավեն Արցախը մտնեն եւ կարողանան Արցախ որպես անկախ պետություն, որպես առանցին միավոր անվավեր ճանաչեն եւ Ստեփանակերտում նստեն, որպեսզի մյուս բաները չլինի։ Դա այսօր այս վճռական պահին ավագանո ընտրությունների տեսնում եք ինչպեսի քաղաքական ուժեր են եւ ինչպեսի տեխնատուներ են, որը որ ոչ մի ծառայություն չունեն մատուցած ոչ ռազմաճակատին, ոչ էլ հայրենիքին։ Եվ այդ դրանց այսրանց ամբողջ դույթական եւ բարոյական եւ ֆինանսական գումարները, որ ուղղել են ընտրությունների եւ իրաց կարոզարշավների պաստառներին, բարի լինեին դա այս ծանր վճռական պահին, որովհետև ամեն րոպե կարող է կայծից ոչ բռնվի։ Պատերազմը սկսվի, ահա որ չհավատանք ոչ բանին, միջազգային կառույցներին, Եվրոպային, ոչ Ամերիկային, ոչ էլ մյուս կառույցներին, ինչի համար, որովհետև 44-օրյա պատերազմը մեր ապացուցեց, մեզ ապացուցեց հակառակը։ Բոլորը հորդորում էին եւ ոչ մեկը չէր կարողանում կանգնեցնել պատերազմը, ոչ մեկը չէր կարողանում օգնություն ցուցաբերել, նույնիսկ մեր ռազմավարական գործընկերները, որոնք որ տարիներ շարունակ Հայաստանը որպես ծառայել իրաց, նրանք էլ չմիջապտեցին եւ չարեցին։ Ահա այս պայթունավտանգ իրավիճակը տեսնելով բոլորը հրոպե-հրոպե եւ դրա վրա անցկացնել ավագանո ընտրությունները, մենք գտնում ենք նպատակարմար չի։ Միանշանակ պետք է երկարաձգվի եւ հայտարարվի ռազմական դրություն Հայաստանի Հանրապետությունում։ Արտակարգ իրավիճակ։ Այո, արտակարգ իրավիճակ, որովհետեւ ամբողջ հայությունը պետք է միավորվի եւ կարողանան դիմակայել։ Սա մեր վերջի ճակատամարտն է, սա մեր վերջի հնարավորությունն է, որ կարողանանք ճակատամարտ տալ եւ իրոք ցույց տալ հայի ուժը այդ ցեղախմբերին։ Ես զարմանում եմ, որ 30 տարի մեր իշխանությունները, անկախ Հայաստանի իշխանությունները բանակցում են ինչ-որ ցեղախմբի հետ, որը որ պետությունն էլ չի, ցեղախմբա։ Ցեղախմբի հետ չեն բանակցում, ոչ մի բանակցություն չեն անում։ Իսկ միջորդես Տերնու ծառայի կարգավիճակով ԵԱԿ-ի Միսկի խումբը եւ մնացած բոլոր միջազգային կառույցները բանակցում էին, ինչ էին բանակցում։ Բանակցում էին ինչի համար։ Արցախի համար, թե Հայաստանի Հանրապետության համար։ Եւ արդյունքները 30 տարի ոչինչ չբերեց, բերեց բազմահազար զոհերի, Հայաստանի Հանրապետությունից մեր երիտասարդ բալեկը, որը որ պատկաաբակա երկրի տերերը դառնային եւ այսօր հերոսացան Հայաստանի եւ Արցախի պատմության էջերում։ Պարոն Սարգսյանի, շնորհակալություն խոսքից փոխանցելու համար։ Ես համամիտ եմ իմ գործընկերների հետ, որ անապաղ պետք է այս ընտրությունները դադարեցվի, նախ
Ընտրաշավը եւ ընտրությունները առհասարակ երկրում պետք է հայտարարել արտակարգ իրավիճակ, որի պայմաններում հնարավոր է կանգնացնել ընտրությունները։ Պարոն Բաժանյան, ես ձեզ մի հատ հարցում եմ։ Նոր ձեր հայտարարությունը, որ հնչեց, ես քաղաքապետի տեխնատուրիզմից մեկը, նաեւ ձեր ջոկատի եւ ընտանիքն։ Այո։ Դուք հույսում եք, որ նա կմիանա ձեր հորդորին եւ ինչ արդյունքներ։ Ոչ, չի, ասենք, լսի իմ հորդորը եւ կմասնակցեն նրանք, ուրեմն չեն դադարեցնի քարոզարշավը, որովհետեւ այդ ուսակցությունը Նիկոլին ուղեկցող Նիկոլի հետ է, իշխանության մաս կազմող կուսակցությունը։ Այսինքն ձեր կարծիքով հիմա իմ կարծիքով հանրապետություն կուսակցությունը չի դադարեցնելի քարոզարշավը, Արտակ Զելյանյանը իմ մարտական ընկերն է, բայց Արտակ Զելյանյանը մի դաշտում է, նա իշխանության հետ է, ես ընդդիմադիր եմ։ Քաղաքացիներ ջան, եթե հանգարծանգամ իշխանությունները չդադարեցնեն այս ընտրությունները, ես կոչ եմ անում ակտիվ բոյկոտի։ Ինչ է նշանակում ակտիվ բոյկոտ? Ոչ թե ասենք տունը նստեք կամ բեսեդկայում բլոթ ու նարդի խաղակ, ասեք չենք ետում ընտրության, ընդհակառակ ակտիվը նա է, որ գնում եք տեղամաս, ձեզանից պահանջվելու է ընդամենը 15 րոպե։ Եվ անվավեր եք դարձնում քվեաթերթիկը, քվեարկում եք բոլորին դեմ կամ անց եք անում, որ այդ քվեաթերթիկը չօգտագործվի։ Հավատացեք, այնտեղ տեղերում լինելու են վստահված անձինք, ովքեր չեն թողա ճիշտ այն առաջվա նման, բայց մենք մաքսիմալ դժվարացնենք իրանց ընտրությունները կերտելու հնարավորությունը։ Ակտիվ բոյկոտի մասին է խոսքը։ Ես նորից եմ կրկնում, պատերազմը չի ավարտվել, այն շարունակվելու է, ընդամենը մենք պարտվել ենք ճակատամարտում։ Մեր զինվորներն ու մեր կամավորականները, մեր բանակը չի պարտվել, պարտվել է մեր դիվանագիտությունը, պարտվել է մեր իշխանությունը։ Դրա համար պարտված իշխանությունը պետք է հեռացնել։ Հեռացնել այս իշխանությունը, հզորացնել բանակը, միավորվել, համախմբել եւ ազատագրել բռնազավթված մեր հայրենիքի տարածքները։